ողջույն ընկերներ, հերթական ծավալուն տեսանյութը Հայաստանի պաուերլիֆտինգի պատանիների մեծահասակների առաջնություններից։ Այս անգամ տեղի ունեցավ դրամատիկ և շատ հետաքրքիր մրցակցություն պարկատսեղքում և ձգումվարություններում։ Առանձին աշխարհքով մասնակցում են նաև հաշմանդամություն ունեցող մարզիկները։ Առաջնությունն անցկացվեց պաուերլիֆտինգի միջազգային ֆեդերացիայի կանոնակարգին համաձայն 44-ից մինչև 125 կիլոգրամ քաշային կարգերում։ Իհարկե միշտ հպարտորեն պետք է նշել, որ այս ամենը լավ էլի բարձր մակարդակով անցավ լավագույն մարզիչներով և մասնագետներով համալրված ֆեդերացիայի նպատակային աշխատանքի և ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանի տվողական մոտեցման շնորհիվ։ Ուշ որոց է սիրելի մարզիկներ և հաղթանակ։
Այս ամենը կա նաև պետական հոգացություն, ինչպես գիտեք, Հայաստանի Powerlifting-ի Ֆեդերացիա գրանցված է Հայաստանի Հանրապետության Կրթության Գիտության Մշակույթի և Սպորտի Նախարարության պետական աջակցության ֆեդերացիաների կազմում, ինչը ողջունելի է ևս մեկ անգամ կապարել այս համագործակցությանը։ Այսօր է 2022 թվականի օգոստոսի 20-ին Հայաստանի Powerlifting-ի Ֆեդերացիան և Կրթության Գիտության Մշակույթի և Սպորտի Նախարարության հետ համատեղ կազմակերպել են ուժային եռամարտի Հայաստանի պատանիների առաջնությունը, որը կայանում է Գավառի Գրիշա Ափրոյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի մարզադահլիճում։ Այսօր մենք ականատես կլինենք սպորտային մեծ իրադարձության, ուր մասնակցում են արդեն իսկ աշխարհի և Եվրոպայի առաջնություններում հաղթանակներ գրանցած մարզիչներ, իրենց մարզիկներով մեդալակիրներ, ռեկորդակիրներ, եկեք ծափահարենք նրանց։ Եկեք ևս մեկ անգամ ծափահարենք միջազգային հարթակներում հայոց պետական օրհներգի հնչյունների ներքո հայոց եռագույնը ծածանած մարզիկներին, ովքեր որպես գործող մարզիչներ իրենց փորձն ու գիտելիքները փոխանցում են երիտասարդներին, ովքեր մեր այսօրվա և վաղվա զինվորներն են ու պետության հենարանը։ Powerlifting-ի Ֆեդերացիայի Հայաստանի պատանիների առաջնության պաշտոնական մեկնարկի համար հարթակ եմ հրավիրում Ֆեդերացիայի նախագահությանը և Հայաստանի Powerlifting-ի Ֆեդերացիայի նախագահ պարոն Գագի Սարոյանին։ Վաստակավոր բարբեր, միջազգային կարգի մրցավար Գագի Սարոյան։ Հայաստանի Հանրապետության ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր գործիչ, միջազգային կարգի մրցավար, մանկավարժական գիտությունների թեկնածու պրոֆեսոր Միքայել Աբրահամյան։ Հայաստանի Հանրապետության Կրթության Գիտության Մշակույթի Նախարարության ներկայացուցիչը պարոն Սեփրակյանը կլինի քիչ ավելի ուշ, եկեք ծափահարենք բարձրագույն նվաճումների բաժնի պետ Արթուր Սեփրակյանին։ Հանրապետական կարգի մրցավար, սպորտի վարպետ Վալոդյա Զախարյան։ Հանրապետական կարգի մրցավար, սպորտի վարպետ Գևորգ Զախարյան։ Հանրապետական կարգի մրցավար, սպորտի վարպետ դոցենտ Աշոտ Սարգսյան։ Powerlifting-ի պատանիների աշխարհի և Եվրոպայի չեմպիոն, Հայաստանի Powerlifting-ի Ֆեդերացիայի գլխավոր քարտուղար, սպորտի վարպետ, միջազգային կարգի մրցավար Արա Մարտիրոսյան։ Հայաստանի Powerlifting-ի Ֆեդերացիայի հավաքականի մեծահասակների ավագ մարզիչ
աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ Նվեր Ղարիբյան։ Հայաստանի պավերլիֆտինգի պատանիների, հավաքական պատանիների ավագ մարզիչ, աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ Գոր Բարսեղյան։ Հայաստանի պավերլիֆտինգի հավաքականի երիտասարդների ավագ մարզիչ, աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ Կարեն Հովանեսյան։ Հայաստանի պավերլիֆտինգի ֆեդերացիայի հավաքականի պատանիների ավագ մարզիչ, աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ Արման Հայրապետյան։ Հայաստանի պավերլիֆտինգի ֆեդերացիայի հավաքականի երիտասարդների ավագ մարզիչ, աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ, գյուցազնագիր եւ Գինեսի բազմակին ռեկորդակիր Արտյոմ Սոլոյան։ Հայաստանի պավերլիֆտինգի ֆեդերացիայի Էջմիածին քաղաքի հավաքականի մարզիչ, սպորտի վարպետ Մարտին Մարտիրոսյան։ Ուզում եմ ծափահարել այս սպորտաձևի լրջագույն մասնագետներին, այն բոլոր նվիրյալներին, ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանի, որոնց մասնագիտական հմտությունների եւ աշխատասիրության շնորհիվ հայը աշխարհին ճանաչելի է դառնում նաեւ այս սպորտաձևով։ Սիրելիներս, ուզում եմ ծափահարել Հայաստանի Հանրապետության պաուերլիֆտինգի ֆեդերացիայի մարզիչ, սպորտի վարպետ, Եվրոպայի առաջնության մրցանակակիր Իգոր Հարությունյանին եկեք ծափահարենք։ Եկեք ծափահարենք նաև Հրազդանի հավաքականի մարզիչ Կարեն Մարտիրոսյանին։ Եկեք շնորհավորենք նրա սպորտի վարպետ կոչումը բարձր ծափողջույնը։ Սպիտակ քաղաքի Լեռնաման համայնքից Գոր Վարդանյան։ Եվ այսօր ձեզ հետ եմ լինելու ես Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիայի պատվավոր անդամ, ռեժիսոր, լրագրող Զեփյուռ Սարդարյանը։ Խնդրում եմ ոգի։ Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիայի երիտասարդների պատանիների առաջնության մեկնարկը տալու համար հնչում է Հայաստանի Հանրապետության օրներգը։ Oh.
դիտասար մոտ տղամարդը բաղվա բանակի ուժեղ զինվորն է։ Ահա այսպիսի կարգախոսով ու գործունեությամբ սպորտ բանակ ազգապահանում է Հայաստանի Powerliftingի ֆեդերացիան։ Եկեք ևս մեկ անգամ ծափահարենք զորավարներին։ Ես կարծում եմ, որ ամեն լուրջ գործի հիմքում ընկած է մի կարգախոս, այսինքն նպատակ։ Այսօրվա մարզիկը մեր բաղվա զինվորն է, ահա և Հայաստանի Powerliftingի ֆեդերացիայի բոլոր ժամանակների համար ակտուալ, այսինքն գործող կարգախոսը։ Եվ ի պատիվ մեր ֆեդերացիայի հայոց բանակը համալրվում է մեր մարզիկներով, որոնց ֆիզիկական և կամքի ուժի դրսևորումը ակնհայտ է։ Ցավով նշեմ, որ մեր ֆեդերացիայի քարոդիա ֆեդերացիայից քարոդիայի և 44-օրյա պատերազմներին իրենց կյանքը նվիրեցին հրաշալի մարզիկներ, որոնց հերոսական անունների առջև մեր խոնարհումն ենք բերում։ Մեր խոնարհումը գավառի սուրբ նահատակներին և նրանց ընտանիքներին։ Վշտակցում ենք նաև օրեր առաջ Սուրմանու առևտրի կենտրոնի պատահարի զոհերի ընտանիքներին։ Հայտարարում եմ լռության և խոնարհումի մեկ րոպե։ Ես ուզում եմ այսօրվա տոնը, տոնական տրամադրությունը շարունակվի, որովհետև այդ գեղեցիկ Երուսաղեմը պատանիների մեջ վայրկյաններ առաջ այսպես դադարեցին։ Ուզում եմ ծափահարել մեր ուժային ֆեդերացիայի նախագահությանը, մաղթել տոգունություն, մարզական բերելքներ և սիրով խոսքը տրամադրել մանկավարժական գիտությունների դոցենտ, Հայաստանի Պոլիտեխնիկական համալսարանի դասախոս, միջազգային Powerliftingի միության նախագահ, միջազգային կարգի մրցավար, միջազգային կարգի սպորտի վարպետ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ, Հայաստանի Powerliftingի ֆեդերացիայի հիմնադիր նախագահ, Հայաստանի Հանրապետության ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պարտավոր աշխատող, Հայաստանի Հանրապետության ֆիզիկական կուլտուրայի և սպորտի վաստակավոր վարպետ Գագիկ Սարոյանի։ Հարգելի մարզիկներ, մարզիչներ, հարգելի նախագահություն, այսօր մենք հարուստ ենք, ինձնից ծախնայում եմ մեր երկարամյա աշխատանքի արդյունքին, որտեղ կան հանրապետության բոլոր մարզերի, սահմանամերձ գոտիների, ինչու՞ չէ նաև շուտով 3 դահլիճ կբացվի, մինչև 23 թվականը, որի համար բերեք ծափահարենք մեր հայ մարզիկի վաղվա զինվորին։ Մեծ ուրախությամբ նշում եմ ֆեդերացիայի համագործակցությունը բուհերի հետ, բանակի հետ, ուրախություն մեզ այսօր եկել են մասնակցելու հարգելի պատանիներ ձեզ հետ մեր զինվորները, ռուսական 102-րդ ջրամասից նույնպես մասնակցում են, և ուզում եմ շնորհավորել նախապես բոլոր արդյունքները և շնորհակալություն հայտնել Գավառ քաղաքի այս երաշխանց մարզապարատին, իրենց տնօրեն Վանիկ Հովեյանին։ Շնորհակալություն քաղաքապետարանին, մարզպետարանին և մեր վերադարձ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը, որ մեզ աջակցել է նույնպես շարունակական անցկացնել Հայաստանի առաջնություն, որտեղից կցանվեն մարզիկներ իրենց արդյունքներով,
Այս տարի կմասնակցեն աշխարհի եվրոպայի առաջնություններում, կգրանցեն ռեկորդներ, որոնք կներում են մեր հերոսներին, մեր Հայաստանի հանրապետությանը, բարդ ու պատիվ մեր մարզիկներին, որ հնչեցնում են օրհներգը և բարձրացնում են դրոշը։ Շնորհակալություն ձեզ։ Գիտեք, որ չնայած սպորտը բարելավում է մարդու ֆիզիկական որակները, նա նաև փորձարկում է բարոյականը։ Եվ շատ կարևոր մի բան, հարգելիներս, բոլոր նրանց համար, ում հեշտ է թվում ձեռք բերված հաղթանակները։ Փորձեք անել նվազագույնը և կհասկանաք նվաճված հաղթանակների գինը։ Ուզում եմ ևս մեկ անգամ սիրով շնորհակալություն հայտնել մարզական մեծ ճանապարհ անցած փորձառու վարպետ Գավառի Գրիշա Ափրոյանի անվան մանկապատենական մարզադպրոցի տնօրեն, Հայաստանի Հանրապետության ծանրամարտի չեմպիոն, սպորտի վարպետ, լավագույն ընկեր ու բարեկամ Վանի Հովեյանին այս տարի տրամադրելու այս ջերմ ընդունելության համար։ Սիրելիներս, սիրով ուզում եմ հարթաքրատել Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գոտիներից 23 թիմերի մոտ 180 մարզիկների, այդ թվում աղջիկների, հաշմանդամների, բուհերից, ուժային կառույցներից, սփյուռքից, եկեք ծափահարենք մեր մարզիկներին։ Եվ պատանիների առաջնության, բացման արարողության մարզիկների շքերթը ուղեկցում է երիտասարդների հավաքականի մարզիչ Կարեն Հովանիսյան, եկեք Հինազգին որ զավակներ, հայքի դավթի ուժն է կարել, ուժը հզոր մեր հայկական, տարեք վարձունք օլիմպիական, ու պահեք վեր, ու պահեք վեր, ուժը հզոր մեր հայկական, տարեք վարձունք օլիմպիական, ու պահեք վեր, ու պահեք վեր, հայ մարզիկներ եղեք անպարտ, թող օր ներքը հնչի հպարտ, և մեր դրոշը հայկական, թող ծածանվի միշտ հաղթական, դուք էլ եղեք միշտ մարտական։ Ես սիրով ուզում եմ նաև այստեղ հրավիրել Գավառի Աֆրիկյան ջիմ մարզադպրոցի տնօրեն Գևոր Աֆրիկյանին, եկեք այս հռչակավոր, նա հանդիսանում է աշխարհի և եվրոպայի չեմպիոն մեր ծաղկող Yeah.
հավատացիների քիչ են խոսում, բայց կարծում եմ դու այնքան հասելիք ունես, որ այս հեռավորությունից կտրեն հասել ես մեզ, պարոն Սարոյանի գլխավորությամբ ուզում ես այսօր մասնակցել այս առաջնությանը։ Խնդրեմ։ Այո, բարևեցի Սարին, շատ ուրախ եմ, որ կարամ ձեր հետերնեմ ու պարապեմ։ Դամար կուզենայի մի անգամ եմ մերսի շատ ասել Գագիկ Սարոյանին, շատ ուրախ եմ ծանոթելով ու ձեր օգնելով թողելով, որ կան ձեր օգնում մասնակցեմ։ Ցանկանում եմ այսօր Սարին շատ լավ ռեզուլտատներ, քիչ տրավմաներ ու և հույսով եմ, որ ձեր հետ կհանդիպեմ բուդիշեն մրցումների մեջ։ Ich bin nicht angehen.
հասնում ենք, ես դրանց հետո բացում ամրցումներին ու ձեզ կասեմ։
Պատեոսյան Կարլեն ունեմես, հանդիսանում է զինծարայով Հայաստանի
հաշը հաշվում էին։ Այստեղ մեր մարզիկները կփորձեն իրենց լավագույն հնարավորությունները։
ուժը կամքը այս մարզաշրջանում։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ միջոցառման առիթով։ Շնորհավորում։ Շնորհակալություն ծափողջների արժան։ Գեցե համագործակցությունը։ Առաջնությանը մասնակցեցինք սա 3 թիմեր, շուրջ 180 մարզիկ, Հայաստանից, Արցախից, Ջավախքից և Սփյուռքից։ Համփոփելով հերթական բարձր մակարդակով անցած Հայաստանի պաուերլիֆտինգի առաջնությունը, պետք է փաստել, որ այս սպորտաձևը ունի մեծ ապագա, որի առաջին իրաշխավորը անպարտելի հոգեբանության պայքարող այս սերունդն է։ Առաջնության բացարձակ հաղթող դարձավ Արմեն Նիկողոսյանը 97.3 միավորով, ով լրացել սպորտի վարպետի Նորման 56 կիլոգրամ քաշային կարգում պարկած ցեղում վարժությունից ցույց տալով 105 կիլոգրամ արդյունք։ Մային հաշվարկում մրցանակային տեղեր զբաղեցրեցին առաջին տեղ Սպիտակի, երկրորդ տեղ Մեծավանի, երրորդ տեղ Գավառի հավաքականները։ Հայ մարզիկներ եղեք անպարտ, թողորներ կհնչի հպարտ, և մեր դրոշը հայկական, թող ծածանդի միշտ հաղթական, դուք էլ եղեք միշտ մարտական։ Եվ մեր դրոշը հայկական, թող ծածանվի միշտ հաղթական, դուք էլ եղեք միշտ մարտական։ Ձեզ ենք նայում հույսերով, մեծ հավատով հույզերով, միշտ եղեք արյուսներ։ Ունենալով մեծագույն նպատակներ և արդեն փաստացի համագործակցության պայմանավորվածություններ, Powerlifting-ի ֆեդերացիան նախագահ Գագիկ Սարոյանի գլխավորությամբ մոտ ապագայում հանդես կգա իր նոր նախագծերով, որոնք միտված են այս սպորտաձևի լավելի մասայականացմանը, ինչպես նաև հասարակության մեջ սպորտի հանդեպ միանշանակ և լավագույն մոտեցման ձևավորմանը։ Մայ հայրենիքի, մեր
են հարգում արդար Նաև մտքի ուժը ճարտար Գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապանց մեր մարզիչներ Աստված լինի թիկունքին ձեր Գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապանց մեր մարզիչներ Աստված լինի թիկունքին